Բացահայտ է, նկատելի է, որ քաղաքականապես մոտիվացված որոշակի շրջանակների կողմից է ուղղորդվում, կազմակերպվում գործընթացը, բայց իրականում չեմ կարծում, որ այդ ուժերին կարելի է տալ քաղաքական ուժեր, ավելի ճիշտ այդ քաղաքականապես մոտիվացված շրջանակներին կարելի է տալ ուժեր։ Ռուբեն Վարդանյանը պետք է հասկանանք, որ Արցախը եկել հենց Արցախի իշխանությունների հրավերով։ Սա հարց է, եւ այսօր մենք գիտենք, որ հենց ռուսական խաղապահ զորակազմը եւ նաեւ տեղում մեր պաշտպանության բանակն են հանդիսանում այսօր Արցախի ամտանգության երաշխավորը։ Բարձ ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի եթերում հյուրընկալել ենք արցախցի քաղաքագետ Ժիրայր Ազիզյանին։ Բարձ ձեզ, պարոն Ազիզյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ազիզյան, դուք երեկ եք վերադարձել Արցախից եւ թերևս լավագույնս եք տիրապետում, թե ինչ է կատարվում Արցախում, Արցախի ներքաղաքական կյանքում։ Արդեն մի քանի օր է Արցախում, այսպես քաղաքտիվիստներ ինչ որ ակցիաներ են նախապատրաստում, շաբաթ օրը երեկոյան փորձում էին պաշարել Արցախի նախագահի նստավայրը եւ ինչ որ պահանջներ էին ներկայացնում, ըստ էության ինչին է միտված այդ ակցիաները եւ ովքեր են այդ ակցիայի հետևում կանգնած, ինչ քաղաքական ուժեր են կանգնած, հաշվի առնելով, որ թեև նշվում է, որ ինքնաբուխ ակցիաներ են, բայց այնուամենայնիվ այսպես ականջներ որոշակի հետևում երևում են քաղաքական ուժերի։ Իհարկե, մենք պետք է առաջնահերթին հասկանանք, որ հետպատերազմի շրջանում ունեցել ենք նմանատիպ դեպքեր, այսինքն սա նախադեպային չէ, ունեցել ենք տարբեր մասշտաբի նմանատիպ քաղաքական նման գործընթացների, ենկականատես եղել Արցախում ընդհուպ մինչև ձեր կողմից նշված համաժողովրդական ինքնաբուխ հավաքներ են եղել, այսինքն ոչ քաղաքականապես մոտիվացված շրջանակների կողմից կազմակերպված։ Այս անգամ բացահայտ է, նկատելի է, որ քաղաքականապես մոտիվացված որոշակի շրջանակների կողմից է ուղղորդվում, կազմակերպվում գործընթացը, հասկանալի պատճառներով, հիմնականում իշխանության նկատմամբ ունեցած անվստահության, այսպես նաև ես կցանկանայի ձևակերպել, որ ատելության իշխանության հանդեպ, որովհետև այնտեղ շրջանառվող թեզերը այլ կերպ մեկնաբանելու հնարավորություն պարզապես չեն տալիս։ Մենք ունեցել ենք Արցախում այդ պատերազմյան շրջանում տարբեր, այդում նաև վերջերս ևս մենք ականատես եղանք ինքնաբուխ հավաքների, որոնք իհարկե փորձում են, որոնց կառավարումը փորձում են ստանձնել որոշակի քաղաքական շրջանակներ, թե որքանով է ստացվում, որքանով չի ստացվում նրանց մոտ կամ ինչու չի ստացվում, սա հարցի մեկ այլ կողմն է։ Ինչ վերաբերում է ցուցարարների կողմից առաջ քաշվող պայմաններին, պահանջներին, ապա դրանք ժամանակի առումով փոփոխական են, որտեղ եթե մենք տեսնում ենք 10 օր առաջ տեղ ունեցած այդ հավաքի սկզբունքները, այսինքն առաջ քաշված այդ պահանջները, եւ տեսնում ենք այսօր ինչ պահանջներ են առաջ քաշվում կամ հիմնական թեզերը ինչ տրամաբանությամբ է շրջանառվում, ապա սրանք եւս տարբերվում են, ասեմ, որ հետպատերազմյան շրջանում հիմնականում դրվում էր իշխանությունների հրաժարականի պահանջը, հետո հասկացան այդ կազմա և կազմակերպիչները և նաև մասնակիցները հասկացան, որ դա ունենալու է կործանար հետևանք, քանի որ դրա այլընտրանքը պարզապես իշխանություն չունենալն է, քանի որ մենք չունենք ռեալ հնարավորություն այնտեղ Արցախում կազմակերպելու ընդրական որևէ գործընթաց, այդ թվում նաև ոչ միայն խոսքը նախագահի իր ընտրության մասին, այլ ընդհանրապես ընդամենը մի քանի տեղական ինքնակառավարման մարմինների փոքր համայնքներում ընտրություն են կազմակերպել, և սա ևս նույնիսկ այսպես շարակումների ու
տեղիք է տվել Ադրբեջանում, ես համոզված եմ, որ եթե գնանք, փորձենք գնանք նախագահական կամ, չգիտեմ, խորհրդարանական եւ այլ ընտրությունների, մենք ռիսկի շատ մեծ ռիսկի ենք բախվելու եւ ռեալ հնարավորություն չունենք այս պահին դա իրացնելու առումով։ Սա հասկացել էին, բայց այնուամենայնիվ շարունակվել էր այդ հավաքները շարունակվել էին այլ տրամաբանությամբ, փորձելով որոշակի առաջկաշված պահանջների հասնել այդ առաջկաշված պահանջների բավարարմանը։ Որոշ պաշտոնյաների հրաժարականն էին դնում ընդ որում այդ պահանջների տրամաբանության մեջ, այդ թվում նաև բարձրաստիճան պաշտոնյաների մասին է խոսքը։ Եվ այսօր էլ տեսնում ենք, որ հիմնական թեզերում առաջ է քաշվում սոցիալական մի շարք հարցեր, կապված անհավասարության, անարդարության հետ, կապված կոռուպցիայի եւ նմանատիպ այլ արատների հետ։ Իհարկե, որպես քաղաքացի ունեն դրա սահմանադրական իրավունքը եւ օգտվում են իրենց սահմանադրական իրավունքից։ Պարոն Ազյան, դուք եւս նշեցիք, որ իսկապես երևում են, հա, քաղաքական այսպես կոնտեքստ երևում է այդ ակցիաների, որ քաղաքական ուժերի այսպես ականջներն են երևում այդտեղ։ Ես չգիտեմ, ինչպես կարող եմ ձևակերպել, որպեսզի ճիշտ ընկալվի մեր հանրության կողմից, բայց իրականում չեմ կարծում, որ այդ ուժերին կարելի է տալ քաղաքական ուժեր, այլ ճիշտ այդ քաղաքականապես մոտիվացված շրջանակներին կարելի է տալ ուժեր բնորոշումը, որովհետև ներկայացված չեն նախ խորհրդարանում, բացի այդ էլ հաշվի առնելով իրեն շուրջը համախմբելու, մոբիլիզացնելու, քաղաքացիների մոբիլիզացնելու այդ հնարավորությունը նրանց, չգիտեմ արդյոք ճիշտ է կոչել ուժեր որպես այդպիսին, բայց այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ քաղաքականապես մոտիվացված են, ինչու՞ չեմ բնորոշում որպես ուժեր, որովհետև իրենք իրենց ռեսուրսներով որպես ուժ չեմ կարծում, որ ունեն մեծ այդ հնարավորությունները այդպես կոչվելու համար։ Բայց այնուամենայնիվ տարբեր անհատների կամ անհատների խմբերի միջև ձևավորված փող պայմանավորվածության արդյունքում ձևավորվել է որոշակի տարբեր, հա, այս շրջանակներ կան, որոնք ինչ որ X նպատակի համար միավորվել են, իսկ այդ միավորումը ինստիտուցիոնալ առումով չի կայացել, այսինքն որևէ համատեղ քաղաքական ուժ չեն ձևավորել, կուսակցություն չեն ձևավորել, դաշինք չեն կազմել։ Պարզապես անհատների եւ որոշ փոքր այս խմբերի միջև ձևավորել է պայմանավորվածություն եւ գործում են այդ պայմանավորվածության շրջանակներում։ Բայց նպատակը։ Նպատակը նշեցի, իրենց կողմից առաջ է քաշվում սոցիալական մի շարք հարցեր, կապված անհավասարության, անարդարության։ Գլոբալ առումով իշխանությունների հեռացումն է, բայց ոչ, որովհետև եթե մենք նրանք եւս հասկանում են, սկզբից այո, հետպատերազմյան շրջանում սկզբնական փուլում դրված է իշխանությունների հրաժարականի պահանջը, բայց քանի որ մենք չունեինք հնարավորություն եւ այսօր էլ չունենք ռեալ հնարավորություն իշխանության հրաժարականից հետո նոր իշխանության ձևավորման առումով, այսինքն ընտրական գործընթացի արդյունավետ կազմակերպման անցկացման եւ նոր իշխանության ձեռարման առումով, ապա այդ եւ կազմակերպիչները եւ նաեւ այդ հավաքների մասնակիցների մեծամասնությունը ամեն դեպքում եկավ այդ համոզմանը, որ այո, պետք չէ պահանջել, ուրեմն հրաժարական այն դեպքում, երբ որ չունենք այդ հնարավորությունը, այլ պետք է պարզապես նմանատիպ քաղաքական ակցիաներով պահանջել որոշակի իրենց կողմից առաջ քաշվող պահանջների բավարարումը, այսինքն դրվում է
այս կամ այն պաշտոնյայի հրաժարականի պահանջը դրվում է սոցիալական մի շարք հարցեր կապված անհավասարության, անարդարության սոցիալական հետ, որոնք պահանջում են իհարկե լուծումներ և որոնք շատ հաճախ նաև հիմնավորված են, պետք է սա ևս շատ կարևոր է, այսինքն լեգիտիմ է որոշ դեպքերում նրանց այս պահանջը։ Պարոն Ազիզյան, ինչու եմ ասում իշխանությունների հեռացման, որովհետև շաբաթօրը տեղի ունեցած ակցիայի ժամանակ հնչում էին կոչեր, մասնավորապես, որ քաղաքացիական պայմանագիր և ազատ հայրենիք կուսակցությունները նույն կերպ են մտածում, նույն կերպ են իրենց գործողությունները համաձայնեցնում և այդ իսկ պատճառով պետք է երկուսին էլ մերժել։ Նմանատիպ կոչեր լսվում էին ակցիայի ժամանակ։ Իհարկե կարող են լինել նման կոչեր, դա քաղաքացիների իրավունքն է, այսինքն այս առումով պետք է հասկանանք արդյոք այդ կոչերը, ակցիայի ընթացքում հնչած տարբեր կոչերը, պետք է դիտարկել որպես ընդհանուր նպատակ, այսինքն ակցիայի մասնակիցներից ամեն մեկը կարող է իր դիրքորոշում արտահայտել, բայց արդյոք սա ընդհանուր գործընթացի պահանջն է, այսինքն այդ հանրահավաքի պահանջն է, թե ոչ, սա հարցի հենց հիմնական կողմն է, որ մենք պետք է նախ հասկանանք, արդյոք սա նշանակում է պահանջ հրաժարական իշխանությունների հրաժարականի պահանջ, թե որտև այնտեղ ելույթ ունեցողների մի մասը նշում է, որ մենք հասկանում ենք, որ ստեղծված իրավիճակում, քանի որ չունենք ռեալ հնարավորությունների, ընտրությունների կազմակերպման առումով, մենք ոչ թե պահանջում ենք իշխանությունների հրաժարական, այլ մենք այս գործընթացով փորձում ենք ստիպել իշխանություններին աշխատել օգուտ հանուն ժողովրդի և այլն և այլն։ Պարոն Ազիզյան, նաև Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանն է, հա, եկել և միասնության կոչ էր արել, նաև հանդիպում էր տեղի ունեցել արցախցիների հետ, ինչ այս առումով ինչ կասեք, ինչ տրամադրություններ կան այս առումով։ Սամվել Բաբայանը ղեկավարում է Արցախում խորհրդարանական երկրորդ ուժը, միասնական հայրենիք կուսակցությունը, և այս առումով իհարկե ունի մոտիվացիա Արցախի բնակության հետ հանդիպելու, նրա և նրա քաղաքական ուժի հայացքները ներկայացնելու, դիրքորոշումները հայտնելու և այդ դիրքորոշումները պաշտպանելու առումով։ Եվ պետք է նշեմ, որ այստեղ որևէ արտառոց բան ես չեմ տեսնում, պարզապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Սամվել Բաբայանը այսօր հետ պատերազմյան շրջանում գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, միգուցե այս հանգամանքը, որ այստեղից մեկնել է Արցախ, միգուցե այս հանգամանքն է արտառոց տպավորություն ձեռորոշ մարդկանց մոտ, բայց այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ Սամվել Բաբայանը Արցախում նորից եմ գրկնում խորհրդարանական երկրորդ ուժի ղեկավարն է և ինչպես մյուս խորհրդարանական ուժերը, այնպես էլ միասնական հայրենիքը ունի այդ հնարավորությունը և օգտվում է դրանից։ Պարոն Ազիզյան, Ալիևը ասաց, որ արցախցիների հետ որևէ մեկը թողոգոր չունենա, որ արցախցիները Ադրբեջանի քաղաքացիներն են և որ ինքն է որոշելու երբ և ինչ կերպ խոսի արցախցիների հետ։ Դուք որպես արցախցի, ինչպես եք մեկնաբանում Ալիևի հայտարարությունը և առհասարակ արցախցիները, մենք տեսնում ենք, որ արցախցիները իրենց զայրույթն են արտահայտում և նաև դա իր պատճառը այդ ակցիաների, որ մարդիկ ուզում են հասկանան ի վերջո Արցախի իշխանությունները ինչպես են պատրաստվում պատասխանել ագրեսոր Ալիևի հայտարարություններին, այս առումով ևս մի փոքր փակագծեր բացենք։ Մենք բազմից սականատեսն ենք եղել, ականջալուրն ենք եղել Ալիևի կողմից, պաշտոնական Բաքվի կողմից տարբեր մակարդակներում, ոչ միայն Ալիևի կողմից,
նման հայտարություններին եւ սա կարծում եմ բնական է, անբնական կլիներ հակառակ ինչ որ մի բան լսել, որ այո, մենք պատրաստ ենք նստելու Արցախի իշխանությունների հետ բանակցային սեղանի շուրջ, որովհետեւ ինչպես գիտենք, այդ հայտարարությունը ձևավորվել էր Հայաստանի Հանրապետության կողմից այդ առաջարկով, որ Արցախը մեկնաբանությամբ կամ որ Արցախը պետք է ինքը Ադրբեջանի իշխանությունների հետ նստի Արցախի հակամարտության վերաբերյալ շուրջ, ուրեմն քննարկումների, բանակցությունների, ինչինի պատասխան եղավ Արցախի իշխանությունների կողմից տարբեր մակարդակներում, եթե չեմ սխալվում, պետնախարարը եւ նաեւ ամտանգության խորհրդի ընդլայնված կազմում կայացված որոշման այդ հայտարարության տեքստում էլ էր նշված, որ այո, Արցախը պատրաստ է եւ Արցախը կարող է նստել բանակցային սեղանի շուրջ քննարկելու Ադրբեջանի հետ այդ հարցը, բայց դա կարող է լինել միայն մի դեպքում, երբ որ վերականգնվի բանակցային լիարժեք ֆորմատը, ձևաչափը, այսինքն մինչև Արցախը ընդունվի որպես բանակցային գործընթացի լիիրավ կողմ, իսկ մինչ այդ Հայաստանի Հանրապետությունն է ներկայացնում Արցախայության շահերը բանակցային գործընթացում եւ այս տրամաբանության մեջ Հայաստանի Հանրապետությունը պետք է ներկայացնի հենց Արցախի Հանրապետության դիրքորոշումը, Արցախայության շահերը։ Պարոն Ազիզյան, սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամենաբարձր մակարդակով մենք տեսնում ենք, որ նշում են, որ ուղղակի եւ անուղղակի կերպով, որ իրենք Արցախի հարցի վերաբերյալ չեն պատրաստվում որևէ կերպ բանակցել, այդ մասին խոսեց նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով հենց այն թեզը, որը դուք առաջ քաշեցիք, որ ժամանակն է, որպեսզի Արցախը Բաքվի հետ մտնի ուղիղ բանակցությունների մեջ։ Այս իրավիճակում իսկալիև հակառակ կողմից նշում է, որ անգամ միջազգային հանրության հետ Արցախի հարցը քննարկելու որևէ դրամադրվածություն չունի։ Այս իրավիճակում, այս անորոշության մեջ ո՞րն է Արցախի փրկության, Արցախը հայկական պահելու ելքը։ Ելքը անկախ այն հանգամանքից, թե Հայաստանի Հանրապետությունն, Հայաստանի Հանրապետության իշխանությունները կբանակցեն Արցախի հարցի շուրջ, թե չեն բանակցի, ամեն դեպքում հասկանալի է, որ Ադրբեջանը փորձելու է ցանկացած հնարավոր միջոցներով այսպես խուսափել, ընդհանրապես մենք տեսնում ենք, որ նույնիսկ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում տարբեր հայտարարությունների մեջ Ադրբեջանը նույնիսկ այս առմոշած զգայուն է եւ փորձում է այսպես այդ ձևակերպումները, հա, տերմինները իր կողմից ընդունելի տարբերակով համաձայնեցնել, այսինքն դուրս է թողնում հենց Ղարաբաղյան հակամարտություն տերմինը։ Դա բնական է, որովհետև Ադրբեջանը պետք է հասկանանք, որ փորձելու է, ինչպես հայտարարում է, հարցը իր համար արդեն փակված է եւ ներկայացնում է, որ ռուս խաղապահ զորակազմը Արցախում տեղակայված է ժամանակավոր, այդ ժամանակի ավարտից հետո, ինչպես գիտենք, սահմանում, ինչպես սահմանված է Եռակում համաձայնագրով, ռուս խաղապահները պետք է դուրս գան, լքեն Արցախը եւ արդեն հաստատվի այնտեղ ադրբեջանական տեղական իշխանություն։ Սա հասկանալի է, սա նորություն չէ, իսկ ինչ մենք կարող ենք անել, իհարկե բնական է, որ ինքներս ունեցած ռեսուրսներով պարզապես անկարող ենք վերականգնելու այս բանակցային գործընթացը, բայց ամեն դեպքում պետք է մենք օգտագործենք բոլոր հնարավորությունները ԵԱԿ Միսկի, եթե ոչ համանախագահության վերականգնման, ապա ընդհանուր առմամբ բանակցային գործընթացի վերականգնման առումով, եւ իմ համոզմամբ պետք է հենց Արցախը այստեղ որպես դերակատար լինի, այսինքն պետք է Արցախի սուբյեկտայնությունը բարձրանա, բարձրացվի եւ
որպես լիիրավ բանակցային գործընթացի լիիրավ կողմ արդեն ներկայանա պաշտոնական Ստեփանակերտը մի պարզ պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես գիտեն, Գերակոմ համաձայնագրի տրամաբանության բովանդակության համաձայն, այլևս Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության երաշխավորը չէ։ Այսինքն մենք գիտենք, որ հայկական զորքերը դուրս են բերվել Արցախի Հանրապետությունից եւ այս առումով անվտանգության երաշխավորը չէ, իսկ Լաչինի միջանցքով գիտենք, որ նույնիսկ խիստ անհրաժեշտության դեպքում հայկական ստորաբաժանումներ Արցախ տեղափոխվել չեն կարող եւ ոչ էլ զինամթերք, քանի որ դա ապառազմականացված գոտի է համարվում եւ ռուսական խաղապազորակազմը դա թույլ չի տալիս, սա գաղտնիք չէ։ Եվ այս տրամաբանության մերջ շատ անհասկանալի է, թե Հայաստանի Հանրապետությունը որպես ինչ պետք է նստի բանակցային սեղանի շուրջ կամ որպես ով պետք է ներկայացնի Արցախայության շահերը, քանի որ պատկերացնենք մի այսպիսի ֆորս մաժորային իրավիճակ, երբ բանակցային գործընթացը մտնում է փակուղի եւ Ադրբեջանը որոշում է հարցը լուծել ռազմական ճանապարհով, էսկալացիայի դիմելով, ինչ անելու Հայաստանի Հանրապետությունը։ Եթե նա չէ, այլևս տարածքային ամբողջականության երաշխավորը Արցախի Հանրապետության, մեր վերահսկողության տակ մնացած հատվածի եւ անվտանգության երաշխավորը։ Սա հարց է, եւ այսօր մենք գիտենք, որ հենց ռուսական խաղապազորակազմը եւ նաեւ տեղում մեր պաշտպանության բանակն են հանդիսանում այսօր Արցախի անվտանգության երաշխավորը, ռուսական խաղապազորակազմը իհարկե ավելի շատ քաղաքական առումով է հանդիսանում զսպող մեխանիզմ, քանի որ գիտենք, որ 2000 կոնտինգենտը բավարար քանակ չէ ադրբեջանական ագրեսիան զսպելու առումով ռազմական։ Պարոն Ազիզյան, նաև եղան որոշակի լուրեր, որ ռուս-ուկրաինական հակամարտության կոնտեքստում ռուս խաղապահներ են տեղափոխվել Արցախից Ուկրաինայի ճակատ։ Նման տեղեկատվության դուք տիրապետում եք։ Նման տեղեկատվության չեմ տիրապետում եւ կարծում եմ չէի էլ կարող տիրապետել, բայց իրականում տեսնելով այնտեղ ներկայացված կոնտինգենտի քանակությունը, ամեն դեպքում նման պակաս ես չեմ նկատել սկզբնական ժամանակի հետ համեմատած, եւ այս առումով նախ պետք է հասկանանք, որ 2000 կոնտինգենտ այն քանակը չէ, որ հանելու դրակ, նույնիսկ կեսը հանելու կամ մի մասը հանելու դեպքում այնտեղ ինչ-որ մեծ խնդիր կարողանան լուծել։ Պարոն Ազիզյան, խոսենք նաև Ռուբեն Վարդանյանի Արցախ գալու պատրաստակամության մասին, արդեն իսկ նախագահը հայտարարեց, որ առաջարկել է նրան պետնախարարի պաշտոն, վերջինս էլ արձագանքեց, որ կքննարկի եւ քննարկումների արդյունքում վերջնական այսպես պատասխան կտա։ Ինչպես են ընդունել արցախցիները Ռուբեն Վարդանյանի այս պատրաստակամությունը Արցախ վերադառնալու վերաբերյալ։ Անկեղծ ասած, ոչ միանշանակ է ընկալվել, ընդունվել այս հայտարարությունը, կապված, ինչպես գիտենք, տարբեր քաղաքական շրջանակների հետ ունեցած դիրքորոշումների հետ։ Բնական է, որ տարբեր քաղաքական շրջանակներ ունեն իրենց շահերը եւ այս շահերի դրամաբանության մեջ նման ամեն հայտարարությունը չի տեղավորվում եւ փորձելու են հանրային այսպես դիմակայություն ձևավորել այս առումով, բայց ընդհանուր առմամբ իհարկե մենք պետք է հասկանանք, որ այստեղ խնդիրը Ռուբեն Վարդանյանը չէ, որովհետեւ հետ պատերազմյան շրջանում եղել է մի քանի անգամ Արցախի Հանրապետության նախագահի մակարդակով հայտարարություն, այսպես հրավեր, երբ որ հրավիրել է Արցախի Հանրապետություն բոլոր այն հայերին, ովքեր գտնում են, որ կարող են իրենց ներդրումով, իրենց գործունեությամբ օգնել, օժանդակել Արցախին, քանի որ գիտենք, որ
մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, ոչ միայն արտաքին, այլ նաև ներքին առումով, եւ այս տրամբանության մեջ ողջունելի էր համարում ցանկացած հայի տեղափոխվել Արցախ, հատկապես այն հայերի, ովքեր ունեն միջազգային կշիռ, այսինքն կարողացել են իրենց կյանքի գործունեության ընթացքում հասնել որոշ կարևոր հանգամանքների, որոշ ձեռքբերումների, եւ այդ ձեռքբերումները այսօր կարող են օգտագործել ի շահ արցախահայության, ի շահ հայ ժողովրդի, եւ այս տրամաբանության մեջ կարծում եմ պետք է միայն ողջունել Ռուբեն Վարդանյանի տեղափոխելը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ նա ունի մեծ ներդրում այս վերջին 30 տարիների ընթացքում Արցախում, եւ այս առումով գիտեք, ես նաև կցանկանայի անդրադառնալ տարբեր շարակումներին, երբ որ փորձում են նրան կապել տարբեր քաղաքական շրջանակների հետ, փորձում են կապել բևեռների հետ աշխարհակահական, եւ դիտարկում են որպես պրոյեկտ, որին ներդրել են, ներկամ ներդնում են Արցախում որոշակի ծրագրերի իրականացման առումով, բայց ամեն դեպքում սա կոմպիտենտ չեմ համարում այն առումով, որ Ռուբեն Վարդանյանը պետք է հասկանանք, որ Արցախը եկել հենց Արցախի իշխանությունների հրավերով, այսինքն եւ ոչ միայն Ռուբեն Վարդանյանի ներուղված այս հրավերը, այլ բոլոր հայերի։ Շատ լավ, եւ ամփոփելով մեր զրույցը, պարոն Ազիզյան, արդյոք ակնկալում եք, որ միջազգային հանրությունը ի վերջո ականջալուր կլինի, եւ այն մոտիվացիաները, որոնց մասին դուք խոսեցիք, ի վերջո կյանքի կկոչեն եւ հնարավորություն կստեղծվի ուղիղ կապ Բաքվի եւ Ադրբեջանի միջեւ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այլ ելք պարզապես համենայն դեպս մոտակա հեռանկարում տեսանելի չէ։ Ինչպես գիտենք, միջազգային հանրությունը իդեմս խնդրով զբաղվում է Մինսկի խմբի համանախագահության, այսօր հաշվի առնելով աշխարհական իրողությունները, Ուկրաինայի շուրջ ձևված իրավիճակը, պարզապես չեն կարող գալ ընդհանուր հայտարարի եւ Արցախի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացը վերաակտիվացնել, հաշվի առնելով նաեւ սուբյեկտիվ մի շարք հանգամանքներ։ Նախ պետք է նշեմ, որ ինչպես հավաքական արևմուտքը, Միացյալ Նահանգները, Եվրոպան, այնպես էլ Ռուսաստանը շատ լավ գիտեն, որ Արցախի Հանրապետությունը եւ Արցախահայությունը ունի ինքնորոշման իրավունքի իրացման, այսպես շատ ավելի ամուր պատմաիրավաքաղաքական հիմքեր, քան իրենց կողմից ճանաչված այդ երկրները Ամերիկայի եւ Եվրոպայի համար, օրինակ Կոսովոն, եւ Ռուսաստանի համար, ինչպես այս նոր ճանաչված Ուկրաինայի տարածքում գտնվող նորանկախ պետությունները։ Նրանք շատ լավ հասկանում են, որ Արցախի Հանրապետության ուրեմն ինքնահռչակման, անկախության հռչակման հիմքերը շատ ավելի կայուն են եւ ունեն պատմաիրավաքաղական առումով, ունեն շատ ավելի համոզիչ կայուն հիմքեր, քան այս նշված երկրները, բայց ամեն դեպքում այս հանգամանքը նույնիսկ չի նպաստում, որպեսզի նրանք գնան Արցախի Հանրապետության ուրեմն ճանաչման ճանապարհով, քանի որ այստեղ նրանք ունեն որոշակի շահեր, եւ այդ շահերը ավելի շատ համադրելի են
թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, սա գաղտնիք չէ, եւ սրա մասին բազմիցս եւ այսօր էլ հայտարարվում է բաց տեքստով, ինչպես արևմտյան երկրների, այնպես էլ Ռուսաստանի կողմից։ Բայց նորից եմ կրկնում, մեր խնդիրը չպետք է այստեղ լինի զուտ աշխարհակական իրողությունների արձանագրումը եւ դրանց հետ հաշվի նստելը, այլ մենք պետք է հնարավոր եւ անհնարին բոլոր գործիքակազմերով պայքարենք այդ աշխարհակական իրողությունների վերաձևավորման եւ մեր շահերի տրամաբանությամբ ձևավորման հարցի շուրջ, եւ միանշանակ է, որ այս հարցում իհարկե պիտի ունենանք առաջին հերթին հենց համազգային ջանքերի միավորման կարևորագույն, ես կասեի, նպատակ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ազիզյան, հետաքրքիր եւ բովանդակալից զրույցի համար, շնորհակալ եմ։